Տեղական իշխանները արդեն չորացել են, ահա, չորսն էին, 10 օրում մենք չորացրեցինք, ոնց որ միշտ չորությունը ցույց եմ տալիս, շատ լավ չորացել են։ Ընդհանրապես ձուկը ուշ է չորանում, էդ էլ պետք է հաշվի առնենք։ Մենք ունենք այստեղ չաման պատրաստելու համար 100 գրամ չաման, 50 գրամ փոշի սխտոր, 50 գրամ կարմիր բիբար, 5 գրամ աջիկա, 5 գրամ շաքարավազ, կես լիտր ջուր լցրել ենք նախապես, 1 լիտր էլ հիմա կլցնենք։ Ընդհանուր 1.5 լիտր ունենք ջուր, լցնում ենք չամանը, սխտորը, կարմիր բիբարը, աջիկայի հետ միասին և շաքարավազը։ Համեմունքները լաւ խառնում ենք, հիմա կլցնենք ջրի մեջ։ Կթողնենք 1 ժամ կլուծվի ջրի հետ, հետո կխառնենք միասին։ Հիմա խառնում ենք, չամանը, ահա, լուծվել է չամանը, բացվել է։ Շատ լավ է։ Գույնն էլ ա տեղը, պնդությունն էլ ա տեղը և բնականաբար ընթացքում համն էլ տեղը կլինի։ Հիմա ձկները տեղափոխում ենք չամանի մեջ։ Առաջի կտորը, երկրորդը, երրորդը և բնականաբար չորրորդը։ Չամանի մեջ կպահենք 5 օր, 5 օրից կհանենք չամանից։